Հայաստանի Հանրապետության անկախության 30-ամյա հոբելյանի առիթով ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերի կողմից մայրաքաղաքում անցկացվեց տոնական հանդիսավոր քայլերթ։ Միջոցառմանը ներկա էին Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության տնօրենի տեղակալ գեներալ-մայոր Արամ Հակոբյանը, սահմանապահ զորքերի հրամանատար գնդապետ Արման Մարալչյանը, հրամանատարի առաջին տեղակալ շտաբի պետ Արման Գասպարյանը, Հայաստանի Հանրապետությունում Ռուսաստանի Դաշնության անվտանգության դաշնային ծառայության սահմանապահ զորքերի վարչության ղեկավար կազմը, գեներալ-լեյտենանտ Ռոման Գոլուբիցկու գլխավորությամբ։ Միջոցառումը մեկնարկեց Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերի հրամանատար գնդապետ Արման Մարալչյանի ողջույնի խոսքով։ Գնդապետ Արման Մարալչյանը սահմանապահներին շնորհավորեց Հայաստանի Հանրապետության անկախության տոնի կապակցությամբ, մաղթեց խաղաղ և արդյունավետ ծառայություն, իշահ մեր հայրենիքի սահմանների անվտանգության և պահպանության։ Աֆսար! Սկաս! Հավասարությունը դեպի կենտրոն! Արոն գնդապետ, ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերի անձնակազմը Հայաստանի Հանրապետության անկախության օրվա ակտիվ շարված է Շարակազմի հրամանատար գնդապետ Ղուկասյան։ Ողջույն ձեզ։ Ողջույն, պարոն գնդապետ։ Շնորհավորում եմ ձեզ Հայաստանի Հանրապետության անկախության 30-ամյակի կապակցությամբ։ Ուրա, ուրա, ուրա! Ազատ, ազատ! Այնուհետև Շարակազմի հրամանատար գնդապետ Վահե Ղուկասյանի գլխավորությամբ սահմանապահները զինվորական նվագախմբի ուղեկցությամբ մարտական դրոշի ներքո քաղաքամայր Երևանի Ազատության պողոտայից շարային քայլերթով շարժվեցին դեպի հաղթանակի զբոսայգի։ Անկախության տոնի շրջանակներում իրականացված խորհրդանշական քայլերթով Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերի ծառայողները նաև հարգանքի տուրք մատուցեցին բոլոր ժամանակներում Հայաստանի անկախության համար իրենց կյանքը զոհաբերած մարտիկների, ինչպես նաև 2020 թվականի Արցախյան պատերազմի ընթացքում հավերժի ճամփան բռնած իրենց զինակից մարտական ընկերների և պատերազմում հերոսացած բոլոր քաջ հայորդիների հիշատակին։